Մի հնարավորություն եւս տվեք մեզ։ Կամ գոնե ժամանակ տվեք, ուրիշ տուն ճարենք։ Գոնե Դավոն ապաքինվի, որ այս ամեն ինչը մեր համար սթրես չդառնա։ Լավ։ Մնացեք, ախպեր։ Ապրեք։ Կյանքս ես նույնիսկ քո շնչառությունն ու սրտիդ աշխատանքն եմ զգում։ Այդ մեկը ճիշտ ես զգում։ Ու գիտես իմ լարվածությունն ինչի պատճառով է։ Ատելության։ Հիմա կուզեի դիմացս կանգնած լինեիր ու հետդ վարվեի նենց, ոնց դու ախպորս հետ վարվեցիր։ Ասի կարող է Դավոյին ինձնից շատ է սիրում։ Ո՞վ է Սարա։ Կինս ու երեխես ո՞ւր են։ Եթե ուզում ես կնոջդ ու երեխուդ տեսնես, ուրեմն խելոք անում ես այն, ինչ քեզ ասվում է։ Հա, իմ կյանքում բան կա, որի մասին դու չգիտես, բայց վստահ եմ, որ տեղյակ լինես, հաստատ շատ կուրախանաս, որովհետև շատ ինտենսիվ աշխատում էի կեսօրվա համար։ Հիմա նույնը առանց հիստերիկ նոպաների։ Դուք ձեր ուզածին հասաք։ Ես ու Լեոն բաժանվեցինք։ Ես այս կյանքում շատ բան կարամ հանդուրժեմ, բայց երեխուս մատով կպնելու համար մի այլ տիպի փոշմանելու ես։ Լուրջ ես ասում։ Ռոզի ու երեխու տեղն ա, Սարա։ Րոպեներդ ավարտվեցին։ Գոյամարտ։ Այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։